Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հայաստանի Հանրապետության մեծագող վարչապետ, կառավարության հարդարժան անդամներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հյուրեր, մարզիկներ, մարզիչներ, Ջրառատ համայնքում իրավի այսօր պատմական ու հիշարժան օր է։ Քիչ հետո իր գործունեությունը կսկսի Ռիո դե Ժանեյրոյի և Տոկիոյի օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր, Պատայայի և Աշխաբադի աշխարհի առաջնությունների չեմպիոն, Սպլիտի և Բաթումիի Եվրոպայի առաջնությունների չեմպիոն, Նանգինի պատանեկան օլիմպիական խաղերի հաղթող ու ելի բազմաթիվ տիտղոսների ու մեդալների ասպետ ծանրորդ Սիմոն Մարտիրոսյանի անունը կրող այս մարզադպրոցը։ Սիմոն Մարտիրոսյանը մարզվել է մեկ այլ շենքում, որի պայմանները մեղմ ասած այնքան էլ բարվոք չեն եղել։ Ես պատկերացնում եմ, թե ինչ նվաճումների կհասներ նա, եթե այսպիսի պայմաններ ունենար։ Դա աստված, որ մի քանի տարի հետո Հայաստանի կառավարությունը ստիպված լինի կառուցել նորանոր մարզադպրոցներ, ի պատիվ այս դպրոցի և այլ դպրոցների աշխարհի ու Եվրոպայի չեմպիոններ նվաճած ու Հայաստանի Հանրապետության անունը բարձր պահած մեր մարզիկների։ Բարի երթ և մեծ հաղթանակներ։ Շնորհակալություն։ Մեծ արգելք պարոն վարչապետ, հարգարժան հյուրեր, շնորհակալ եմ այս կարևոր տեսնակ լինելու համար։ Ամեն պատմություն ունի սկիզբ և ես ուզում եմ սկսել այդ սկզբից և այն ժամանակ դեռ երբ որ փոքր Սիմոնը գալիս էր մարզադպրոց մարզվելու, այնտեղ չկար ոչ ջեռություն, ոչ ջուր, մարզվելուց ջուրը մարզադահլիճում սառչում էր և դրանով լիքը խոստում գալիս երեխան էր, չկարողացան մարզվել, չշարունակեցին և չդարձան Սիմոն Մարտիրոսյան և այս ամեն ինչը, այս մարզադահլիճը ես ուղղակի դրա կարևորությունը բոլորն էլ արդեն հասկանում են ինչ մեծ կարևորություն ունի և շնորհակալ ենք բոլորից, պարոն վարչապետ, այսպիսի պատիվ արժանացնելու համար և մենք էլ մեզանից էլ հասնում է օլիմպիական աշխարհի և Եվրոպայի չեմպիոններ պատրաստել հայրենիքի համար։ Հարգելի ջրառատցիներ, գործադիր օրենսդիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, տեղական ինքնակառավարման հարգելի ներկայացուցիչներ, շնորհավորում սիրելի երեխաներ, շնորհավորում եմ բոլորիս այսօրվա կարևոր իրադարձության
առիթով, իհարկե առաջին անգամը չէ, որ ես այստեղ գալիս եմ, բայց ուրախ եմ, որ ի վերջո գալիս եմ այն կապակցությամբ, որ դպրոցը սկսել է գործել եւ կարծես թե մենք գոհնակության որոշակի աստիճանի հասել ենք, որպեսզի կարողանանք արդեն պաշտոնապես անել այս կրթօջախի, այս մարզադպրոցի բացումը։ Նախարարի տեղակալը միտք հնչեցրեց, որ կառավարությունը ստիպված լինի նորանոր մարզադպրոցներ կառուցել մեր օլիմպիական չեմպիոնների անունով։ Ես ուզում եմ ասել, մենք դպրոցները այսպես թե այնպես կառուցելու ենք, հարցն այն է, որ նա ում անունը կգրի, այստեղ է նրբությունը, որովհետև ուզում եմ վերստին հաստատել կառավարության հանձնառությունը, որ բոլոր օլիմպիական չեմպիոնների անունով, նրանց անունը կրող եւ հենց նրանց սպորտաձևի ուղղությամբ կամ գուցե ավելի լայն մասնագիտակցված մարզադպրոցներ կկառուցենք, եւ այս տարի օլիմպիական տարի է, եւ հույս ունեմ, որ մենք արդեն ավելի կոնկրետացնենք, թե որտեղ ում անունով ինչ մարզադպրոց ենք կառուցում, իսկ անկախ դրանից մարզադպրոցների, մարզական կենտրոնների, մարզադահլիճների կառուցումը եղել է եւ շարունակում է մնալ առաջնահերթություն կառավարության համար, եւ սա ուզում եմ արձանագրենք, որ Հայաստանի զարգացման տեսլականի շատ կարևոր մաս է։ Ինչու ենք մենք մարզադպրոցներ կառուցում, որովհետև կարծում ենք, որ դա նախ խթանում է առողջ ապրելակերպը երեխաների շրջանում։ Ուզում ենք այդ առողջ ապրելակերպը մարզական կենտրոնների կառուցմամբ խթանել մեծահասակների շրջանում, բայց ուզում ենք, գիտեք, այսպիսի մի խնդիր էլ կա, թե մեր հասարակությունում ովքեր են, որ երեխաների համար դառնում են հիացմունքի արժանի հերոսներ, որոնց երեխաները ձգտում են նմանվել։ Սա շատ կարևոր բան է, եւ մենք ուզում ենք, որ նաեւ մեր մարզիկները, ովքեր Հայաստանի դրոշը բարձրացնելու եւ Հայաստանի օրհներքը հնչեցնելու պատվին են մեզ բոլորի արժանացրել, նրանք իրենց գնահատված զգան։ Որովհետև նաև մարզիկների կյանքում հաճախ մենք հետևյալ երևույթն ենք տեսնում, որ երբ որ նրանք ակտիվ մարզական կյանքով են ապրում, նրանց շուրջ մեծ իրարանցում է անընդհատ, երբ որ նրանք սպորտը թողնում են, կամաց-կամաց իրենց բնականոն կյանքի ընթացքը խաթարվում է, եւ սա ըստ էության մի օրինակ է, որ մենք ուզում ենք, որ մեր մարզիկները ոչ միայն իրենց մարզական փառքի գագաթնակետին, այլև դրանից հետո էլ ամեն օր զգան իրենց գնահատված, եւ նրանցից հետո եկողներն էլ այդ հեռանկարը իրենց աչքի առաջ ունենան, որ այնպես չի, որ միայն հաղթանակի պահին կարճաժամկետ էմոցիոնալ վերաբերմունք է դրսևորվում, որից հետո մարդիկ մոռացվում են, ոչ, սա դրա մասին է, եւ իհարկե սա հարգանքի տուրք է ջրառատին, համայնքին, ձեզ բոլորիդ, որովհետև չեմպիոնը չեմպիոն, բայց չեմպիոնն էլ իր միջավայրում է ձևավորվում որպես չեմպիոն։ Այո, մենք խոսում ենք, թե ինչ պայմաններում է Սիմոն Մարտիրոսյանը եւ մեր մյուս մարզիկները մարզվել։ Մենք նախորդ անգամ մտանք, տեսանք, բայց ո՞նց է որ չեմպիոնը ստեղծվել, ո՞նց է ստեղծվել։ Ձեզանով, մարդկանցով, հարևանով, դասարանով, ընկերով, բարեկամով, որոնք կանգնել են կողքին, որոնք աջակցել են։ Շատ կարևոր բան ասեց Սիմոն, ասեց, շատ երեխաներ ուղղակի այդ պայմաններից չեն շարունակել, այսինքն նրանց մեջ ոգևորությունը չի մնացել։ Ոնց է որ Սիմոնի մեջ մնացելա։ Իհարկե նրա անհատական հատկությունները, բայց այդ անհատական հատկությունները որտեղից են գալիս։ Ընտանիքից են գալիս, ծնողներից են գալիս, քույրերի եղբայրներից են գալիս, դասարանից է գալիս, հարևանից է գալիս, գյուղամեջից է գալիս, որ մարդիկ անհատ քաջալերել են, անհատ տեսել են մարդու մեջ հեռանկարը, պոտենցիալը, եւ ամեն ինչ արել են, որ չնայած այս վատ պայմանների մարզիչից է գալիս ամենակարևոր դերակատարներից մեկը, եւ դպրոցը Սիմոն Մարտիրոսյանի անունով է, եւ Սիմոն Մարտիրոսյանին ստեղծած բոլոր մարդկանց անուններով է։ Մենք այդ անունները բոլորը պատերին չենք գրում, որովհետեւ չենք ուզում լղոզենք այդ կոնկրետությունը, որովհետեւ բայց հենց Սիմոն Մարտիրոսյանը, Սիմոն Մարտիրոսյանն է բոլոր այդ մարդկանց գործադրած ջանքով, նույնիսկ նրանք, ովքեր քննադատել են, ովքեր թերահավատ են եղել, նրանք էլ են էներգիա տվել, որ ինքը ապացուցելու բանա ունեցել աշխարհում, բայց աշխարից հետո իր երկրում,
երկրից հետո իրա մարզում, մարզից հետո իրա գյուղում, իրա թաղում, իրա գյուղամեջում։ Եվ ինքը ապացուցել է, եւ մենք ուզում ենք շնորհակալություն հայտնենք եւ շնորհավոր ենք մարդուն այդ կյանքի համար, այդ անցած ուղու համար։ Եվ այո, ոչ մի արտառոց բան պետքա չլինի, որ երիտասարդ մարդու անունով այսպիսի դպրոցներ են կառուցվում։ Եվ ես շատ կուզենամ, որ մենք անընդհատ այդ հոգսով ծանրաբեռնված լինենք, մարդկանց վաստակը գնահատելու հոգսով ծանրաբեռնված լինենք, եւ ես մեզ շնորհավորում եմ, որ մենք գիտենք գնահատել, գիտենք վաստակը քաջալերել եւ գիտենք նաեւ այնպես անել, որ մարդու աշխատանքը ուղղակի ուղիղ եթերի ավարտից հետո չավարտվի, նրա տեսանելիությունը, որ մարդու աշխատանքը, վաստակը մարզիչի, մարզիկի, գյուղի, ծնողի, ուսուցչի վաստակը ամեն օր լինի իր տեղում, ամեն օր լինի տեսանելի, եւ մենք փորձենք միջավայրը դարձնել կատարյալ։ Ես ուրիշ բանի վրա եմ զարմանում, կամ չեմ էլ զարմանում արդեն, որովհետեւ տեսեք, մենք տարբեր տեղեր գնում ենք, եւ երբ որ ուզում ենք մի նոր դպրոց ենք ստեղծում կամ մի նոր օբյեկտ ենք շահագործման հանձնում, պարզապես նպատակն ենա, որ այդտեղ եւ միջավայրում ամեն ինչ լինի իդեալական։ Բայց ես եկել եմ այդ եզրակացության, որ այդ պերֆեկցիոնիզմի տրամադրությունից էլ դուրս գանք, որովհետեւ աշխատանքը այնքան շատ է։ Հայաստանի ճանապարհը ասֆալտարած չի, բայց ոչինչ կանենք։ Միջավայրը այն բանին չի, տեսքին չի, որը մենք կուզենայինք, բայց ոչինչ կանենք։ Կարևորը այն է, որ մենք չհուսահատվենք եւ շարունակաբար մեր բոլոր շինարարության հետ կապված խնդիրներին, մյուս խնդիրներին առերեսվենք եւ այդ մեր վճռականությունը չսասանվի, որ մենք քայլ-քայլ հետևողական գնալու ենք մեր բոլոր խնդիրները լուծելու ճանապարհով, եւ սա այսօրվա իրադարձությունը դրա մասին է։ Սիմոն Մարտիրոսյանին ուզում եմ շնորհակալություն հայտնել, մարզիչին ուզում եմ, մարզիչներին շնորհակալություն հայտնել, բոլոր ջրառացիներին շնորհակալություն հայտնել այսօրը մեզ պարգևելու համար։ Շնորհակալություն։ Հատը աթորի նախատեսված ստեղ հարկավոր է դեպք, որ սա իշլավ ցուցադրվում է պրոֆեսիոնալ ու հանգիստ Հայաստանի առաջնությունը ստեղ տանսկասվի անգամ։ Ո՞վ է ձեզնից օլիմպիական չեմպիոն դառնալու։ Մեկ, երկու, երեք հոգի։ Չէ, բոլորով չի, ով դառնալու է թող ինքը իր համար ասի, բոլորի հետ գործ չունի։ Ելիշ կամես։ Մի րոպե, 1 2 3 4 5 6 7 Ես էլ են դալի դիմ բարված։ 7 հաց։ Բայց չէ, բոլոր ջրառատում չենք սարքի կողքի գյուղում ենք սա։ Մենք որ էսպես ինչ որ արվում դա։ Այդ ձևը բացության գործունեությունն է։ Դպրոցի նոր շենքը կառուցվելու է լինում տրամադրությամբ։ Այստեղ էլ արդեն կգարնան որ ճանապարհը։ Ես դա նա չէ։ Շատ։
ես դու այսքան շատ հստայես, դեռ ես քեզ եմ ծել։ Շապատից է գալի գնում։ Ինչքան ժամանակ է ծավալում։ 1 կիլո։ 1 կիլո։ Շատ ավելի։ Քանի կիլո ես դու բալես։ Thank you.